Ռուսաստան մուտք գործելը միգրանտների համար ավելի է խստացվում։ Վտանգավոր հիվանդություններով ախտորոշված միգրանտները անհապաղ կարտաքսվեն Ռուսաստանի Դաշնությունից։ Անվտանգության խորհրդի միջգերատեսչական հանձնաժողովի նիստից հետո Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը հայտնել է, թե մշակվել է անհրաժեշտ օրենսդրության փաթեթ, ինչը թույլ կտա արագ որոշումներ կայացնել խնդրահարույց օտարերկրացիների Ռուսաստանում մնալու անցանկալիության վերաբերյալ։ Մենք չպետք է հետաձգենք այս օրենքների ընդունումը։ Օտարերկրացու մոտ վտանգավոր հիվանդության արագ հայտնաբերմանը պետք է հաջորդի նրանց անհապաղ արտաքսումը երկրից։ Բոլոր միգրանտների համար կրճատվել է նաև բժշկական հետազոտություն անցնելու ժամկետները։ Ռուսաստան մուտք գործողները, եթե ցանկանում են այդ երկրում մնալ 90 օրից ավելի, ապա պետք է հասցնեն 30 օրվա ընթացքում բուժզննում անցնել։ Եթե միավ, ձիա, սիֆիլիսով հիվանդներ լինեն, նրանց մուտքը Ռուսաստանի Դաշնություն անժամկետ կսահմանափակվի։ Եվ նաև թմրանյութերի հայտնաբերման պարագայում անձի նկատմամբ կիրառվում է մուտքի արգելք անժամկետ։ 12 ամիսը լրանալուց հետո անձը հաջորդ 30 օրվա ընթացքում պետք է կրկին բուժզննում անցնի։ Հատկապես Մոսկվայում այդ բուժզննումը բոլորը անցնում են Սախրովգիում գտնվող բազմաֆունկցիոնալ կենտրոնում։ Հերթերը այնքան շատ են լինում, որ չեն հասցնում այդ 30-օրյա ժամկետում։ Ամեն անգամ, երբ իրենք փաստաթղթեր են թարմացնում, անգամ եթե բուժվել են եւ ունեն այդ փաստաթղթերը, պարբերական այդ թարմացումների արդյունքում, երբ որ դուրս է գալիս, որ երբևէ ունեցել են, ընկնում են վերահսկվող անձանց ռեեստրը։ Ու բավականին դժվար է լինում այդ process-ը, երբ որ նորից պետք է անձին հանել ռեեստրի։ Միգրացիոն ոլորտի մասնագետը ահազանգեր է ստացել Ռուսաստանում գտնվող հայ միգրանտներից։ Հատկապես ընտանիքներով Ռուսաստան մեկնողների երեխաների համար դժվարացել է դպրոց ընդունվելը։ Շատ երեխաներ չեն կարողանում հաղթահարել ռուսերենի քննության համար պարտադիր շեմը։ 90% է դրված շեմը, այսինքն իրենք պետք է տրված հարցերի 90%-ին ճիշտ պատասխանեն։ Այդ շեմը չեն կարողանում հաղթահարել, չգիտեմ, 89 են ճիշտ պատասխանում կամ 70-ին ու չեն անցնում։ Նախկինում միգրացիոն քարտը Ռուսաստան մեկնողների համար տրվում էր անժամկետ, հիմա 90-օրյա ժամկետով։ Ռուսաստան են մեկնում ավելի շատ աշխատանքային միգրանտներ, եւ նրանք այդ երկրում 90 օրից ավելի մնալու ցանկություն ունեն։ Պարտավոր են կրկին շտամպ ունենալ միգրացիոն քարտի վրա։ ՌԴ տարածքում ոչ բոլոր միգրացիոն ծառայություններն են տեղյակ, որ շտամպ կփեն կամ, չգիտեմ, չեմ ուզում ասել դիտավորություն կա այդտեղ, բայց այդ շտամպը չեն խփում ու մարդիկ հիմա հայտնվում են վերահսկվող անձանց ռեեստրում կամ արտաքսման վտանգի տակ, որտեղ եթե այդ շտամպը չլինի երկարացման, նշանակում է իրենք անօրինական են այնտեղ, նույնիսկ եթե պայմանագիրը 1 տարով են կնքել ու ռեգիստրացիան էլ չեն կարող երկարացնել։ Ռուսաստանի Պետդուման քննարկում եւ նախատեսում է հունիսի 30-ից RUID համակարգում գրանցվելը դարձնել պարտադիր նաեւ բեռնափոխադրողների համար, որպեսզի նրանք կարողանան Ռուսաստանում տարվա մեջ մնալ ոչ թե 90, այլ 180 օր։ Ռուսաստան մեկնել ցանկացողը 72 ժամ առաջ իր բոլոր տվյալները պետք է ներբեռնի RUID համակարգում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։